Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում թվային համակարգի ներդրման ծրագիրը հաստատվել է դեռևս 2008 թվականին։ Ելնելով բնակչության պահանջից եւ նաեւ այն հանգամանքից, որ ծածկույթը լրիվ ապահովված չէ, երկու տարով հետաձգվել է ծրագրի ավարտական փուլը, որով նախատեսված էր անջատել անալոգային ազդանշանը ընդհանուր թվային համակարգի անցնելու համար։ Ծրագրով նախատեսված էր, որ պետք է ապահովել առնվազն 90% սփռվածություն հանրապետության տարածքում։ Դե ասեմ, որ մենք 94% այսօրվա դրությամբ սրբարվածություն ենք ապահովում, սակայն մենք որոշում ենք կայացրել այդ սրբարվածության աստիճանը հասցնել գրեթե 100%-ի, որից հետո նոր անցում կատարել թվայնացման, այսինքն մենք դեռևս շարունակում ենք աշխատել։ Թվային ծածկույթով հանրապետության ողջ տարածքն ապահովելու նպատակով 2016 թվականին հաստատվել է ծրագիր, որով նախատեսվում է շուրջ 17 լրացուցիչ հեռարձակիչ կայանների տեղադրում։ Ծրագրով նախատեսված է, որ դեկտեմբերի 1-ին մենք լրիվությամբ այդ 17 կետը ևս կապահովենք, ու դրանով կարելի է ասել, մենք լրիվությամբ ծածկույթը հանրապետությունում կապահովենք։ Հայաստանի Հանրապետության հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Քաշաթաղի եւ Հադրութի շրջանների զգալի բնակավայրերի համար Արցախի հանրային հեռուստատեսությունն արդեն հասանելի է։ Արցախի հանրային հեռուստատեսությունը մցրված է Սյունիքի մարզի մուլտիպլեքս եւ եթեր է հեռարձակվում այնտեղից եւ բնականաբար Քաշաթաղի շրջանի մի զգալի հատված, ինչպես նաեւ Հադրութի շրջանի մի հատված անվճար եթերում կարողանում է դիտելու, որտեղ այնտեղից տեսանելիությունը բավականին լավն է։ Եվ իրանք կարող են տեսնել, ինչպես նաև Սյունիքի մուլտիպլեքսում գրկված հայկական բոլոր մնացած ալիքները։ Նշենք, որ թվային համակարգով բաց է թողնվում երկու տեսակի ազդանշան, կցորդի առանձնահատկություններով պայմանավորված։ Առաջի տեսակի ազդանշանը, որը որ կոչվում է DVBT, այդ ազդանշանը ընդունելու համար պահանջում է ընդամենը կցորդ։ Եվ սովորական ալեհավաքով, որը որ տարիներ առաջ բոլոր օգտվում էին, կարող եք այդ ազդանշանը ընդունել։ Այդ ձևաչափով մենք եթեր ենք տալիս 10 ալիք։ Արդեն իսկ շուրջ 1 տարի է, այդ համակարգով մենք այդ 10 ալիքը եթեր ենք տալիս, բաց եթերում, առանց ոչ մի կոդավորում եւ այլ։ Երկրորդ տարբերակով Արցախկապ ՓԲ-ն տալիս է շուրջ 16 ալիք, սակայն այդ ազդանշանը ընդունելու համար անհրաժեշտ է ԱՊՍ-ը եւ համապատասխան կցորդ։ Այսինքն, եթե տանը կա կցորդ, համենայն դեպս այս կամ այն ձևաչափով կարող եք անվճար եթերում տեսնել 10-ից 16 ալիք։ Շրջաններում պրոֆիլակտիկ անջատումները սկսվել են օգոստոսի 15-ից։ Նոյեմբերի 1-ից անջատվելու է Ստեփանակերտի եւ նրա հարակից բնակավայրերի համար անալոգային ձևաչափով հեռուստահաղորդումների հեռարձակումը։ Այդ ժամանակավոր անջատումները կրում են զուտ պրոֆիլակտիկ բնույթ եւ արվում են թվային ձևաչափով հեռուստաազդանշանների ընդունումն ապահովելու ուսումնասիրությունների նպատակով։ Այն ընտանիքները, որոնք տանը ունեն որևէ կցորդ, փոփոխություն չեն զգալու։ Փոփոխություն են զգալու նրանք, ովքեր չունեն կցորդ եւ դեռևս օգտվում են սովորական ալեհավաքից։ Այդ տեսանկյունից նոր արտադրության հեռուստացույցները առավելություն ունեն։ Այն մարդիկ, որոնք որ տունը ունեն նոր հեռուստացույց, ընդհանրապես ոչ մի փոփոխության կարիք չեն ունենալու։ Գրեթե բոլոր հեռուստացույցերը իր մեջ ներառում են DVB-T2 կցորդ, այսինքն ինքը կարող է առանց որևիցե լրացուցիչ կցորդի այդ ազդանշանը ընդունել։ Ցանկացողները թվային կցորդներ կարող են ձեռք բերել խանութներից, դրանց մեկնարկային գինը սկսվում է 8000-ից։ Իսկ սոցիալապես անապահով խմբերին աջակցելու նպատակով Հայաստանի Հանրապետությունը շուրջ 2000 կցորդ սարք է նվիրաբերել։ Մշակում ենք ծրագիր, որի համաձայն նախատեսում ենք այդ 2000 հատ կցորդները բաժանենք անապահով խավերին։ Դեռևս հստակ դժվարանում եմ ասել, թե որ խմբերն են մեջը ընդգրկվելու, բայց միանշանակ կարող եմ ասել, որ միայնակ քաղաքացիները առաջնահերթության կարգով են ստանալու այդ կցորդները։ Հավանական է, որ հայերական մեծ պատերազմի մասնակիցները միանշանակ կստանան, և մի շարք այլ սոցիալական խմբեր։ Մենք հիմա այս անջատումների եւ այլի ժամանակ փորձում ենք նաեւ ուսումնասիրել բնակության կարիքները, եւ այս ուսումնասիրությունների արդյունքում մենք պետք է որոշում կայացնենք, թե ու մենք հատկացնելու, որպեսզի հնարավորինս հասցեական լինի այդ բնականաբար սահմանափակ թվականակը, որով մենք կարողանում ենք օգտագործել զուտ աջակցության համար։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բնակչության գերակշիռ մասը պատրաստ է թվային համակարգին անցնելուն, որը վերջնականապես նախատեսվում է 2017 թվականի հունվարի 1-ից։ Այսօր էլ թվային ձևաչափով հեռուստաազդանշաններից օգտվում են Արցախկապի եւ ՓԵՍ ընկերության բաժանորդները, իսկ մի մասն էլ կցորդի միջոցով օգտվում է անվճար եթերից։
Այնպես որ էկոնոմիկայի փոխնախարարը հավաստիացնում է, անցումը կլինի հարթ առանց ցնցումների։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր